Աբուլը ախալքալակի շրջանի բարձրադիր գյուղերից մեկն է։ Այստեղ միշտ ծմերները ավելի խստաշունչ են լինում։ Գյուղում չկա գազաֆիկացում և գյուղացիները իրենք են հոգում ջերուցման խնդիրները։ Հիմնական միջոց է հանդիսանում վառելա փայտը։ Դժվարը շատ դժվար է, կաշ չունինք, ցուրտ ծմեր վառելիք չկա, ամեն ինչը դժվար է, ամեն տարի կսիմպերին, կպերին, կչիմպերին։ Չդիմ, ես տարի քալող տարի ես ենը չիմ պերի։ 200 տարիլիմ տվիլիմ 1200 լար։ Մե պետին, էդ իվ ճարթելուն տվիլիմ 120 լար։ Դժվարութնով մենակ ես կանին մարդիմ, ան հասակս շտը։ Դժվարի քով, կերպով, ինչով, մե սոբ իկ հերոջի կսը, իմ սոբ ես սկարնիմ այդ իկե։ Շուտվանից է պաղխալին խնդիր եղել է, փոխավակերին նորից երտվին չեղավ։ Բանկերին հանեցին փողերը, հավաքեցին չեղա, կարելիտ, չեղա նորից, բացից լեպարճարա չինենք, տոգոսի տակ նգանք նորից։ Եսի մի երկու իրի կրիվատ, չուր սրիվատ նարազտան, բարավոնոցորունը սատ կեսան, մի երեկ պիշկ է, քիշկ է սատ է։ Ենց է գենը, դիմանանք, ինչ է դինենք, կուրջան, գյուղում առկա են նաև այլ խնդիրներ, որոնց մասին կանրադառնանք այլ ռեպորտաժներում։